Եթերում ազատ լուրերն է տաղավարում Այդա Կիրակոսյանն է բարև ձեզ. Այսօր մարտի 8-ն է կանանց միջազգային օրը։ Այս տոնը անկախությունից հետո Հայաստանում փորձեցին հանել տոնացույցից և որպես այլընտրանք ապրիլի 7-ը հրճակվեց մայրության և գեղեցկության օր։ Սակայն մարտի 8-ն այնքան խորնարհմատներ էր գցել և դարձել հայերի սիրված տոներից, որ արդեն ձևավորված ավանդույթին հակառակ գնալն անիմաստ էր։ Եվ մարտի 8-ը վերականգնվեց, այնպես որ այսօրվանից մեկնարկում է նաև կանանց միամսյակը։ Հայաստանն այն եզակի երկիրն է, որտեղ կանանց տոնը նշվում է ոչ թե մեկ օր, այլ մեկ ամիս։ Միամսյակը մեկնարկում է մարտի 8-ին, ավարտվում ապրիլի 7-ին մայրության ու գեղեցկության օրը։ Մարտի 8-ը կանանց միջազգային օրն է, իսկ տոնի առաջացման հետ կապված վարկածները բազմաթիվ են։ Օրինակ, այսօրվա հետ կապված ամենաառաջին պատմական իրադարձությունը տեղի ունեցել 1857 թվականի մարտի 8-ին, երբ Նյու Յորքի տեքստիլ գործարանների կին աշխատողներն իրենց իրավունքների պաշտպանության համար քայլերթով անցան քաղաքի փողոցներով։ Պատճառը ցածր աշխատավարձն ու աշխատանքային վատ պայմաններն էին։ Տոնի պատմությունն ավանդաբար կապվում է Կլարա Ցետկինի անվան հետ, որը կազմակերպում է կանանցից կազմված հեղափոխական ջոկատին։ Վարկած կա, որ մարտի 8-ի պատմությունը կապվում է Գառնան սկզբին նշվող հրեական Պուրիմ տոնի հետ։ Մի վարկածով Կլարա Ցետկինն առաջարկում է այս տոնը նշել Պուրիմի հակադրությամբ հրեա կանանց կրոնական սովորություններից հետ պահելու համար։ Այլ վարկածի համաձայն այն շղարշ է հրեական տոնն ամբողջ աշխարհում նշելու համար։ Առաջին աշխարհամարտը Եվրոպային ստիպում է մոռանալ տոները, բայց Ռուսաստանում բոլշևիկյան հեղափոխությունից անմիջապես հետո կանանց միջազգային տոնը կրկին հիշվում է և ստանում պաշտոնականի կարգավիճակ։ Ընդհանրապես, պատմաբանների ու քաղաքագետների համոզմամբ, Ռուսաստանում տոնի նկատմամբ մեծ ուշադրությունը պայմանավորված է աթեիստական նկատառումներով, քանի որ այն ստվերում է ուղղափառ եկեղեցու Գառնան սկզբի տոնաշարը։ Մարտի 8-ն առիթ էր, որպեսի խորհրդային ժողովրդի ուշադրությունը շեղվեր կրոնական տոներից։ 1965 թվականից խորհրդային միությունում օրը համարվեց ոչ աշխատանքային։ 1975 թվականին խորհրդային գաղափարախոսներին հաջողվեց հասնել նրան, որ մակը ճանաչեց կանանց միջազգային տարի, որից հետո նույն կառույցը 1977 թվականին մարտի 8-ն արդեն հայտարարեց կանանց միջազգային տոն։ Անի Ստեփանյան, Ֆրինյուս, Ազատ լուրեր։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղերձ է հղել կանանց միջազգային օրվա կապակցությամբ, նշելով, որ շարունակական աշխատանքներ են տարվում հասարակական կյանքում կանանց ձերի բարձրացման, աշխատանքային իրավունքների պաշտպանության, բռնության ենթարկված անձանց պաշտպանության, պետական կառավարման, քաղաքական գործընթացներում կանանց ներգրավվածության ապահովման ուղղությամբ։ Սիրելի կանայք, ջերմորեն շնորհավորում եմ բոլորիդ կանանց միջազգային օրվա մարտի 8-ի առիթով։ Հատկապես այսօրը մենք առանձնահատուկ ջերմությամբ ենք լցվում մեզ շրջապատող կանանց նկատմամբ, լինում ավելի ուշադիր ու հոգատար։ Ձեր հոգատարության, իմաստության ու համբերատարության շնորհիվ դարեր ի վեր պահում ու վերապահում ենք մեր ընտանիքների ամրությունը, դաստիարակում առաջին հերթին հայրենասեր զավակներ։ Ընտանիքին ու հայրենիքին ձեր նվիրումն է նպաստում ազգային ավանդույթների պահպանությանն ու ամրապնդմանը։ Սիրելի կանայք, մեր կառավարությունը հետամուտ է լինելու ձեր կողմից բարձրացված խնդիրների լուծմանն ու հետևողականորեն նպաստելու է ձեր ներուժի լիարժեք իրացմանը։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ բոլորիդ այս գեղեցիկ տոնի կապակցությամբ, մաղթելով ընտանեկան ջերմություն, բարեկեցություն, երջանկություն, լավատեսություն, մասնագիտական հաջողություններ ու նորանոր նախաձեռնություններ։ Տոնի արդիվ այսօր շնորհավորական ուղերձներ են հղել նաև Հանրապետության նախագահի լիազորությունները կատարող Ալեն Սիմոնյանը, ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ը և այլք։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը շարունակում է ապատեղեկատվություն տարածել հայ-ադրբեջանական սահմանի այս կամ այն հատվածում Հայաստանի զինված ուժերի կողմից ադրբեջանական ստորաբաժանումների մարտական դիրքերի ուղղությամբ կրակ բացելու վերաբերյալ։ Մասնավորապես մարտի 8-ին Ադրբեջանի պաշտպանական գերատեսչությունը հաղորդագրություն է տարածել, թե նույն օրը առավոտյան Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի արևմտյան հատվածում տեղակայված ադրբեջանական մարտական դիրքերի ուղղությամբ։ Այս տեղեկությունը նույնպես չի համապատասխանում իրականությանը։ Մարտի 7-ին սահմանի նույն ուղղությամբ ադրբեջանական կողմի իրականացրած սադրանքից հետո իրադրությունը հայ-ադրբեջանական սահմանին հարաբերականորեն կայուն է և գտնվում է Հայաստանի զինված ուժերի լիարժեք վերահսկողության ներքո, ասվում է հաղորդագրությունում։
Ադրբեջանի պաշտպանության նախարարության մեկ այլ հաղորդագրության համաձայնելի փրև Արցախի պաշտպանության բանակի ստորաբաժանումները մարտի 7-ին ժամը 18:45-ի սահմաններում գնդակոծության են ենթարկել Արցախի հյուսիսարևելյան ուղությամբ տեղակայված ադրբեջանական դիրքերը։ Արցախի պաշտպանության բանակը հայտնում է, որ սա ադրբեջանի պաշտպանական գերատեսչության հերթական կեղծիքն է եւ հրադադարի ռեժիմի սեփական խախտումները կոչելու փորձ։ Ռուսական կողմը այսօր Մոսկվայի ժամանակով ժամը 10-ից լրության ռեժիմ է հայտարարել, բացվել են հումանիտար միջանցքները Կիևից, Չեռնիգովից, Սումիից, Խարկովից եւ Մարիուպոլից։ Իսկ երեք երեկոյան կայացել են ռուս-ուկրաինական բանակցությունները։ Ըստ կողմերի հայտարարությունների դրանք դրական արդյունք չեն տվել։ Երկու շաբթի Բելարուսի արևմտյան Բելովեշսկայա Պուշչայում կայացել է ռուս-ուկրաինական բանակցությունների երրորդ փուլը։ Հանդիպումից հետո Զելենսկու գրասենյակի ղեկավարի խորհրդական Միխայել Պոդոլյակն ասել է, որ Ուկրաինայի եւ Ռուսաստանի պատվիրակությունները կարողացել են դրական զարգացումների հասնել հումանիտար միջանցքների նյութատեխնիկական ապահովման հարցում։ Միաժամանակ նա հայտարարել է, որ երրորդ փուլը չի բերելու այնպիսի արդյունքների, որոնք էապես կբարելավեն իրավիճակը։ Նրա խոսքով առանցքային հարցերի շուրջ ինտենսիվ խորհրդակցությունները կշարունակվեն։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին վստահեցրել է, որ Ռուսաստանի հետ բանակցությունները կշարունակվեն այնքան ժամանակ, քանի դեռ կարգավորման հարցում արդյունքի չեն հասել։ Բելարուսում կայացավ բանակցությունների երրորդ փուլը։ Կուզեի իմ ժողովրդին ասել երրորդը եւ վերջնականը, բայց այնուամենայնիվ մենք իրատեսենք, հետեւաբար մենք կանենք հնարավորը, որ բանակցությունները շարունակվեն հասնելու այն բանին, որ կարողանանք մեր ժողովրդին ասել, թե ինչպես ենք գնալու խաղաղության։ Ռուսաստանը հույս ունի Ուկրաինայի հետ լուծում գտնել Ղրիմի, Դոնեցկի եւ Լուգանսկի ինքնահռչակ հանրապետությունների ճանաչման հարցում։ Այս մասին ուկրաինական կողմի հետ բանակցությունների երրորդ փուլի ավարտից հետո հայտարարել է ռուսական պատվիրակության ղեկավար նախագահի օգնական Վլադիմիր Մեդինսկին։ Ես չէի ցանկանա մեկնաբանել, թե ինչ է ասում ուկրաինական կողմը բանակցությունների ընթացքում եւ դրանից հետո։ Մենք պայմանավորվեցինք դա չհրապարակել։ Ըստ նրանց, Ղրիմի ճանաչումը որպես ռուսական, Լուգանսկի եւ Դոնեցկի ինքնիշխանության ճանաչումը գործնականում անհնար է։ Իմ կարծիքով, անհնարինի եւ գործնականում անհնարինի միջև մեծ տարբերություն կա։ Երկու հարցերն էլ առաջնային նշանակություն ունեն Ռուսաստանի, ռուսների եւ իհարկե մեր պատվիրակության դիրքորոշման համար։ Հուսով եմ, որ թե ուշ մենք լուծում կգտնենք։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը հայտարարել է, որ ոչ ժամկետային զինծառայողները, ոչ պահեստազորը ներգրաված չեն եւ չեն մասնակցի Ուկրաինայում ռուսական ռազմական գործողությանը։ Պուտինն ասել է, որ միայն պրոֆեսիոնալ զինվորականները կարող են լուծել առաջադրված խնդիրները։ Մկրտիչ Իսրայելյան, Free News, Ազատ լուրեր։ Կորոնավիրուսով վարակման գրանցված դեպքերի թիվն աշխարհում վերջին 1 օրվա դրությամբ կազմել է 446.274.346։ Վիրուսի տարածման սկզբից ի վեր COVID-19-ի հետ կապված հիվանդություններից մահացածների թիվը հասել է 5.999.218 մարդու։ COVID-19-ով վարակման դեպքերի թիվը 20 միլիոնը գրանցած երկրների թվի մեջ մտնում են Ամերիկայի Միացյալ Նահանգները, Հնդկաստանը, Բրազիլիան եւ Ֆրանսիան։ Իսկ այժմ ներկայացնենք կորոնատվյալները Հայաստանում։ Հայաստանում մարտի 8-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 421.541 դեպք, որից 407.082-ը առողջացած, 8.552-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 4.277 բուժառու։ Մեկ օրում կատարվել է 2.803 թեստավորում, հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 140 նոր դեպք, առողջացել է 512 քաղաքացի, արձանագրվել է մահվան 4 դեպք, թեստավորումների ընդհանուր թիվը հասել է 2.921.750-ի։ Այժմ ծանոթացեք նաև եղանակի տեսությանը, իսկ մենք կհանդիպենք առայժմ։